Շենգավիթ համայնք, մայիսի 9-ի փողոց, 10 շենք, ամեն օր բացվում է Սահակ Սահակյանի թանգարանի դռները։ Շուրջ 3 տարի է, բայց դեռ մնացել են մարդիկ կողքի շենքերից, որ չգիտեն, որ այդտեղ գտնվում է մի մեծ մշակութային ժառանգ։ Սահակ Սահակյանը այն վարպետն է, որը ժամանակին բերել է ոսկե, բրոնզե եւ արծաթե մեդալներ Հայաստան, ներկայացրել հայ արվեստը, ճանաչեցրել արվեստի միջոցով հայ ազգին ուրիշ երկրներում եւ արժանի է նրան, որ իրեն ճանաչեն ավելի լավ, տեսնեն իր աշխատանքները։ Հենց որ խնդրում եմ, կիսվեք այս հոլովակով։ Մայիսի 9-ի փողոց, 10 շենք։ Առավոտից երեկո մենք բաց ենք եւ ունենք հարմարավետ սրճարան։ Նաև ցանկացողների համար կարող ենք տրամադրել մաստեր-կլասներ, կավագործություն, շատ հետաքրքիր զբաղմունք է եւ նյարդերը հանգստանում են եւ առօրյայից ուզում ես անջատվես, շատ հավես է անցնում։